Կանանց մի հատ հարց է շատ հետաքրքրում, որին ես կպատասխանեմ անպայման, հատկապես երիտասարդ աղջիկներին, որոնք դեռ ամուսնացած չեն, հարցը շատ-շատ է հետաքրքրում. Արդյոք հնարավոր է ձեռնաշարժության ժամանակ վնասել կուսաթաղանդը? Իրականում տեսեք մի հատ ինչ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում. Պատկերացնենք ինչ-որ աղջիկ, հա, որ ամուսնացած չէ, չի ապրում սեռական կյանքով, բայց բնականաբար ունի ցանկություններ, դա նորմալ երևույթ է, տարօրինակ կլինի, որ ինքը ընդհանրապես ցանկություններ չունենա, և այդ ցանկությունները, եթե սեռական կյանքով չի ապրում, բավարարելու տարբերակը մնում է ձեռնաշարժությունը, ինքնաբավարարությունը, այլ կերպ ասած, և ոնց որ մարդու մեջ այդ միտքը անընդհատ մնում է, կարող է կուսաթաղանդն ամեն դեպքում վնասվի ձեռնաշարժության ժամանակ և հետագայում ինքը դեպ պատկերացրեք ինչ խնդիրների առաջ է կանգնելու։ Ուրեմն տեսեք, ձեռնաշարժության ժամանակ շատ դժվար է կուսաթաղանդը վնասել, եթե դուք չեք անում շատ կոպիտ գործողություններ կամ սեռական օրգանում չեն հայտնվում կենցաղային որևէ տեսակի իրեր կամ մրգեր բանջարեղենների հետ կապած ինչ-որ ընդեղ բաներ չեն հայտնվում, մատով վնասել կուսաթաղանդի հավանականությունը այդքան մեծ չի, որտեղ կուսաթաղանդը հեշտոցի արտաքին բաստվածքից մինչև 3-5 սանտիմետր խորության վրա է գտնվում։ Մեկ, կուսաթաղանդը բավականին էլաստիկ թաղանդ է և տենց հեշտ չի մատով իրան վնասելը, և պետք է հաշվառել նաև այլ իրավիճակներ, կուսաթաղանդը կարա լինի բնածին բացակայություն, կուսաթաղանդը լինի խորը տեղակայուն, և կառուցվածքային այլ առանձնահատկություններ, որոնք մատով վնասելու տարբերակը ուղղակի բացառում են։ Բայց այն ու ամենայնիվ, եթե դուք կասկած նմանատիպ ունեք, որ գուցե դուք ինքնաբավարարման ժամանակ վնասել եք ձեր կուսաթաղանդը, մի ապրեք և մի տանջեք այդ մտքով ձեզ, անպայման գնացեք բժշկի մոտ, նա ձեզ չի ուտելու, ընդամենը մի հատ պետք է նայի ու ձեր հարցին պատասխանի, ձեր կուսաթաղանդը պահպանված է, թե վնասված է, որպեսզի դուք շարունակեք հանգիստ ձեր համար ապրել առանց տանջվելու այդ մտքերից։